ԽՍՀՄ ժողովրդական նկարիչ, ակադեմիկոս Գրիգոր Խանջյանի ստեղծագործությունները թեպետ ցուցադրվում էին խորհրդային միության ամենապատկառելի ցուցահանդեսներում ու տպագրվում հեղինակավոր հրատարակություններում, կենդանության օրոք Խանջյանը Հայաստանում ոչ մի անհատական ցուցահանդես չունեցավ։ Անկատար մնաց նաև իր 70-ամյակին անհատական ցուցահանդես ունենալու նկարչի երազանքը։ Գաֆեսյան արվեստի կենտրոնը եւ արվեստագետի հարազատները որոշեցին իրականացնել վարպետի Հայաստանում ցուցադրվելու ցանկությունը եւ ներկայացնել Խանջյանի գեղարվեստական ժառանգության քիչ հայտնի շերտերը։ Այն ինչ որ մենք այսօր ենք ցուցադրում, ինքը անպայման ուզում էր որ ցուցադրեր, որպեսզի ճանոթանային իր արվեստի նաեւ այս կողմին։ Մեծ մասամբ էսքիզներին, որոնք կիրառական արվեստի եւ գրքի նկարազարդման, որոնք առաջին անգամ են ցուցադրվում։ Մենք շատ նկարիչների այս տեսանկյունից չենք ճանաչում, ուզում էինք, որ հայրիկին նաև այս կողմից ճանաչեն։ Շատ աշխատասեր էր եւ շատ արագ էր նկարում։ Չէր սիրում, երբ հետեւում էին իրեն նկարելիս, բայց սիրում էր հյուրընկալել ընկերներին, հարազատներին եւ ներկայացնել ավարտուն աշխատանքները, հիշում է արվեստագետի դուստրը։ Փանոս Թերլեմեզյանի անվան նկարչական ուսումնարանն ավարտելուց, այնուհետև Երևանի Գեղարվեստի ինստիտուտում ուսանելուց հետո, Գրիգոր Խանջյանը մտել է ստեղծագործական ասպարեզ։ Կյանքի տարբեր տարիներին արժանացել բազմաթիվ կոչումների, զբաղեցրել տարբեր պաշտոններ մշակույթի բնագավառում։ Գրիգոր Խանջյանը բազմաժանր նկարիչ է, բայց արվեստաբաններն ու հարազատները համոզված են, որ գրաֆիկայում է ամբողջանում խանջանական արվեստը, որովհետև գրաֆիկական էսքիզների շատ տարրեր ու մոտիվներ տեղ են գտել նրա կտավներում։ Ամբողջովին գրաֆիկական էսքիզներից բաղկացած պատկերից անդին ցուցադրությունը բացահայտում է արվեստագետի հանրահայտ կոթողային գործերի ստեղծման պատմությունն ու հետաքրքիր մանրամասներ։ Փոքր նկարազարդումների մեջ դուք կարող եք տեսնել Լրիվ Խանջյանը, որը դուք տեսնում եք այս մեջ նկարների մեջ։ Այսինքն և կոմպոզիցիոն իր մտածելակերպը, և իր մանրամասը, աշխատանքը եւ բանը, այդ ամեն ինչը կա այդ փոքր նկարազարդումների մեջ։ Գիրքը մեր ժողովրդի արվեստի, նրա ճաշակի ու հոգևոր հարստության կրող նմուն է տիկնե աշխարի բոլոր ծայրերում, եւ նա պետք է ասպարես դուրս գա մեր բազմատարյան կուլտուրայի բոլոր գանձերով սպառազան, գեղեցիկ թե բովանդակությամբ, թե տեսքով, ասել է Գրիգոր Խանջյանը։ Նրան են պատկանում այնպիսի գրական երկերի նկարազարդումների էսքիզներ, ինչպիսիք են Հովհաննես Թումանյանի Գիգորը, Հովհաննես Շիրազի Սիամանթո և Խջեզարեն, Խաչատուր Աբովյանի Վերք Հայաստանին, Գևորգ Հեմինի Սասունցիների Պարը, Պարույր Սևակի Անլռելի Զանգակատունը։ Իսկապես թվում է, որ Խանջյանի պես գրքի ձևավորիչ ու գրաֆիկ նկարիչ շատ քիչ է եղել Հայաստանում։ Ընդհանրապես այդ տարիների ընթացքում շատերն են տպագրական գրաֆիկայով զբաղվել գրքի ձևավորմամբ, բայց Գրիգոր Խանջյանի աշխատանքները ակնհայտ ինչ-որ շատ յուրահատուկ տեղ են զբաղեցնում։ Ռուբեն Մալայանը ծնվել ու մեծացել է նույն Բաքում, որտեղ ապրում էր Գրիգոր Խանջյանը։ Ժպիտով է հիշում իր և տարեկից ընկերների մանկական չարաճճիություններն ու Խանջյանի խիստ վերաբերմունքը, սակայն մեծ վարպետը նկարչի համար եղել ու մնում է առաջին հերթին ուսուցիչ։ Ցանկացած նկարիչ, հայ նկարիչ, գրաֆիկ, նամանավանդ չի կարող չազդված չլինի Գրիգոր Խանջյանի աշխատանքներից, դա անհնարին բան է, որովհետև ինքը շատ հյուրատուկ ու շատ կարևոր տեղ է զբաղեցնում մեր արվեստի պատմության մեջ։ Ին վրա ազդել է երևի իր կարողությունը, այդ կոմպոզիցիայի հասկացողությունը, բալանսը, սիմետրիան, ասիմետրիան, բոլոր ներքին օրինաչափությունները գրաֆիկ արվեստի ուղղակի դասագիր կա բոլորիս համար։ Պետք է նայենք սովորեն։ Վազգեն առաջինի հայրապետության տարիներին Խանջյանը Սուրբ Էջմիածնի գլխավոր արվեստագետն էր։ Ցուցադրությունը հարուստ է նաև եկեղեցիների ու մշակութային շինությունների ինտերիերի էսքիզներով։ Սա Գեղարդավանքի դուռն է։ Սա էլ Սուրբ Ռիփսիմե տաճարի վերնատան ընդունելության սրահը։ Խանջյանի էսքիզով են ստեղծվել նաև Գաֆեսյան արվեստի կենտրոնի Խանջյան սրահի դռները։ Այստեղ է գտնվում նկարչի 3 մասերից բաղկացած մոնումենտալ որմնանկարը՝ Վարդանանք, Հայոց Այբուբեն, Հայաստանի վերածնունդ։ Ցուցահանդեսի շարունակությունն այս սրահում է, որտեղ հանդիսատեսը հնարավորություն ունի տեսնելու որմնանկարների ստեղծման ողջ պատմությունը։ Դիմանկարների առանձին տեսարանների գրաֆիկական այս էսքիզները հետագայում հիմք են դարձել ամբողջական որմնանկարների ստեղծման համար։
Պորտրետների մեջ կարելի է տեսնել թե որպես գրաֆիկ նկարիչ իրեն, թե իմ նաև այն առումով թե ինչքան մանրակրկիտորեն է արվեստագետը մոտեցել իր բոլոր ստեղծագործություններին։ Դա կարելի է տեսնել թե գրքային իլյուստրացիաների, նկարազարդումների մեջ, այսինքն երբ առանձին զենքերը առանձին ուսումնասիրել է կամ հակուստներն է ուսումնասիրել, թե այստեղ կարելի է տեսնել, որ այդ մոտեցումը նույնիսկ մոնումենտալ աշխատանքների դեպքում կտոր-կտոր, հատված-հատված, սանտիմետր-սանտիմետր մանրամասնորեն իր կողմից ստեղծվել է, որպեսզի հետագայում մոնումենտալն ավելի հնչեղ լինի։ Արվեստաբան Լիլիթ Սարգսյանն էլ կարևորում է խորհրդային դժվար ժամանակներում կերպարվեստի մեջ ազգային պատումի ներմուծումը Գրիգոր Խանջյանի կողմից, այս առումով նրան համարում նորարար ու հիմնադիր։ Մի արվեստագետ, որը լինելով հանդերձ խորհրդային իշխանության օրոք, այսպես ասած, պաշտոնական արվեստագետ, միևնույն ժամանակ նպատակաուղված կերպով առաջ էր տանում ազգային գաղափարախոսությունը, ազգային պատումը կերպարվեստի մեջ, և այս առումով նա, կարող ենք ասել, հիմնադիրը հանդիսացավ ազգային նոր պատումի այդ պատկերագրության թեմաների, կոմպոզիցիաների, թեպետ շատերն էին այդ թեմայով տարված, բայց Գրիգոր Խանջյանը թերևս բանաձևը տվեց։ Ցուցադրությունը գործելու է մինչև 2017 թվականի փետրվարի 19-ը։ Մուտքն ազատ է։ Գրետա Գասպարյան, Գևոր Կավակյան, Մշակութային ազդագիր։